Առանց ձեզարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է արտակարգ և լիազոր դեսպան, Մայր Հայաստան շարժման նախաձեռնող խմբի անդամ Դյունիկ Աղաջանյան, բարձրաստիճան Աղաջանյան։ Բարի ձեզ։ Օրս դուք և մի խումբ այլ գործիչներ հայտարարեցին Մայր Հայաստան շարժումը սկսելու մասին և սկսեն քննադատություն այս մարդիկ, ովքեր խոսում են, ասում են, սա հերթական շարժումն է, չգիտեմ, Հայաստանում շարժումների պակաս չկա, մի մասն ասում է, երբ եք փողոց դուրս գալու, ինչ գործողություններ եք անելու, հա, խնդրեմ, շարժման մասին և երբ եք փողոց դուրս գալու։ Նախ շնորհակալություն ձեր տաղավար հրավիրելու համար, սա իմ առաջին հանդիպումն է ձեզ հետ այս շրջանակներում և ես կարծում եմ շատ կարևոր է ձեր լսարանին փոխանցել այն խնդիրները, որոնք մենք մեր առջև դրել ենք, նաև դուք որպես շարժման անդամ, մեր առջև դրել ենք որպես նպատակ և փորձել մեր հանրությանը ներկայացնել, թե մենք, իսկ մենք հասելով ես նկատի ունեմ միայն շարժումը, այլ հանրության լայն զանգվածները, ինչ կարող ենք անել, որպեսզի մեր երկիրը դուրս գա այս գահավիժման անընդհատական գործընթացից և կարողանանք կասեցնել Արցախի և Հայաստանի Հանրապետության կործանումը այս ընթացքով գնալու պարագայով և վերադարձնելու Հայաստանին իր սուբյեկտայնությունը, փորձելու վերականգնել Արցախի ինքնորոշման ճանաչման գործընթացում մեր դիրքերը և ապահովելու թե Արցախում, թե Հայաստանում հայության անվտանգ և ապահով կյանքը և տնտեսական ու մնացած բոլոր ոլորտներում զարգացման ու բարգացման հնարավորություններ ստեղծենք։ Շարժման նպատակների մասին բնականաբար շատերը կարող են ասել, դե հերթական շարժում է եւ այլն, բայց հերթական շարժում լինելով հանդերձ, եթե մենք ժամանակագրական, այսպես ասած, դրսևորումների տեսանկյունից նայենք, ինքը ունի իր առանձնահատկությունը։ Սա երևի առաջին շարժումն է, որը կուսակցական չէ իր բնույթով եւ դրանում ներգրավված մարդիկ բացարձակապես հավակնություն չունեն իշխանության գալու։ Նրանք այսօր որպես նպատակ առաջնային դնում են իշխանապողությունը, քանի որ հասկանալի է, որ առանց իշխանապողության այս, ինչպես նշեցի, գահավիժման գործընթացը կասեցնել ուղղակի անհնարին է։ Խոսք կա, որ ձուկը գլխից է հոտում և այդ հոտած գլուխը պետք է հեռացնել, որպեսզի կարողանանք մարմինը շնչելու, արտաշնչելու և հետագա իր գոյությունը ապահովելու հնարավորություն ստեղծի։ Շարժումը նպատակ ունի ոչ թե ինքը իրանով բացարձակապես ինչ-որ բան անել, այլ դառնալու այն լոկոմոտիվը կամ այն օղակը, որի շուրջ կհամախմբվեն բոլոր համամիտ և նույն նպատակին միտված անձինք, կառույցներ, կազմակերպություններ և այլն։ Ինչպես նշեցի, ինքը կուսակցական չէ իր բնույթով և դա նաև գայաց է նախորդի փորձից, քանի որ նախորդ բոլոր շարժումները կուսակցական առնչություններ են ունեցել, իսկ դա անմիջապես իշխանության ղեկին նստած խմբակին հնարավորություն է տվել դա որակել որպես աթոռակռիվ և այդ պատրվակով սևացնել և վարկաբեկել ու դրանով իսկ նվազեցնել աջակցության այն տարը, որ կարող է այդ շարժումները ունենալ և հաջողության հասնելու խնդիրը դարձել է ավելի բարդ։ Եվ այս պարագայում այս շարժումը ի սկզբանե հայտարարել է, որ իշխանապողություն ունենալով հանդերձ, որը միակ, այսպես ասած, պարտադիր պայմանն է փոփոխությունների հասնելու, բայց ոչ բավարար պայմանը, մենք պետք է համախմբման միջոցով, ժողովրդական համախմբման միջոցով հասնենք իշխանապողության, որից հետո իշխանությունը ժամանակավոր կառավարության փոխանցվի, որի ներկայացուցիչները այս ընթացքում ակնհայտորեն առաջ կգան և ժողովրդին նաև աջակցության ու նրա կողմից ընդունելիության հիմքով կդառնան այդ կառավարության անդամներ, և առնվազն 1 տարվա ընթացքում, դա նշանակում է 6 ամսից 1 տարի, որտեղ ընտրական օրենսգրքով մինիմում 6 ամսվա ժամանակահատվածը պահանջվում է հավասար, արդար և ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու համար, այդ ընտրությունները կանցկացվեն, որին չի մասնակցի այդ ժամանակավոր կառավարության ղեկին նստած անձը որպես անաչառության, ուրեմն, պայման։
Տեսեք, սրա փորձառությունը մի անգամ եղել է այդ դրվագով գոնե Վազգեն Մանուկյանի պահը, ասում են մարդիկ ինչ են ասում, ասում են դե եթե այդպես եք հայտարարում, ապա պարզից էլ պարզ է, որ բերելու եք ազդեցություն չունեցող գործիչ, հա, եւ բնական է երկրի զարգացումը գոնե այդ 6 ամսով կամ մի տարում կանգի առնել, որտեղ այդ մարդը ոչինչ չի կարող անել, որտեղ ինքը գիտի, որ չգիտեմ, մեկ տարուց որևէ ազդեցություն չի ունենալու process-ների վրա։ Գիտեք, ժամանակավոր կառավարության խնդիրը չի լինելու զարգացման ծրագրերի իրականացում, դա լինելու է հաջորդ կառավարության խնդիրը։ Ժամանակավոր կառավարության խնդիրը լինելու է անմիջապես այդ գահավիժման գործընթացը կասեցնելը, այսինքն դադարել անկում ապրել եւ դեպի ոչնչացման ճանապարհը այս սահուն ընթացքը ընդհատել, որից հետո գույքագրել եւ ցուցակագրել այն խնդիրները, որ այս 5 տարիների ընթացքում առաջացել են մեր երկրի առաջ, եւ նախանշել այն ուղղությունը եւ անգամ սկսել որոշ ծրագրեր, որոնք իրականացվեն արդեն հաջորդող կառավարությունների կողմից։ Եվ այս պարագայում ակնկալիքներ ունենալ, որ այդ ժամանակավոր կառավարությունը պետք է երկնքից իջած մանանա լինել, դա չի կարող լինել։ Ի տարբերություն Վազգեն Մանուկյանի, ուրեմն շարժման, որի հիմնադիրները 17 կուսակցություններն էին, եւ ես կարող եմ ասել, որ նրանց հաջողության չհասնելու հիմնական պատճառներից մեկն էլ այդ կուսակցական ներկայացվածությունն էր։ Ասա, ինչպես նշեցի, որ մեկը բորդուի կուսակցության շահասպասը։ Ինչպես նշեցի, սա կուսակցական ներկայացվածություն չունի, իսկ ինչ վերաբերում է թե ժամանակավոր կառավարության մեջ ովքեր լինելու, նպատակական նրանց մասնագիտական կարողությունների եւ հանրային հեղինակության հիման վրա ներգրավել, այսինքն դրանք ոչ թե ինչ որ օթից վերցրած մարդիկ են լինելու, այլ այդ իրենց իսկ ոլորտներում արդեն իսկ որոշակի մասնագիտական հաջողությունների հասած եւ կոմպետենտ մարդկանց, այսինքն մենք պրոֆեսիոնալ խմբի մասին ենք խոսում տվյալ պարագայում, որոնք շատ լավատեղյակ կլինեն իրենց ոլորտներում առաջացած խնդիրների եւ դա անգամ նախկինում գոյություն ունեցող խնդիրների, եւ շատ կարճ ժամանակում փորձ կանգնեն կասեցնել այդ վատ զարգացումները, հնարավորություն տալով փոփոխությունների ենթարկելու, եւ այսինքն այստեղ մտահոգությունը, որ կարող են մարդիկ լինել, որոնք հետամուտ չեն լինի ծրագրերի իրականացմանը, այնքան էլ արդարացված չէ, որովհետև ժամանակավոր կառավարության առաջ նախ այդ խնդիրը դրված չէ, եւ երկրորդ, եթե մենք խոսում ենք ազգամետ եւ Հայաստանի եւ Արցախի շահերից բխող իշխանության մասին, ապա նպատակային առումով դրանք նույն նպատակներն են հետապնդելու, այլ խնդիր է, որ ժամանակավոր կառավարությունը բնականաբար չի կարող հնգամիա ծրագիր ներկայացնել, ինչպես պահանջվում է սահմանադրության, բայց նա կարող է պարար դաշտ եւ հավասար դաշտ ստեղծել մյուսների համար, ովքեր իրենց ծրագրերը կներկայացնեն եւ արդեն ժողովուրդը իր դատողությամբ եւ կամեցողությամբ ձայները կտա։ Ասում են, ինչու անկեղծ չեք խոսում եւ չեք ասում, որ դուք զուտ պատրաստում եք քաղաքապետի ընտրությունները, չնայած երեք ասուլիսում դրա պատասխանը չէ, բայց կուզեմ մեր հետևորդների համար էլ հնչի դրա պատասխանը, բացատրություն, հա, ասում են դուք ուզում եք Անդրանիկ Թևանյանին առաջադրել քաղաքապետի ընտրություններում եւ հիմա համաժողովրդական տեսք եք դրան տալիս միայն դիվիդենդը շահելու համար։ Գիտեք, շարժումը ինքը բացարձակապես նման նպատակ չունի, եւ այստեղ, ինչպես նշեցի, ոչ թե Երևան քաղաքի շրջանակներում խնդիրները լուծելու մասն է խոսքը, այլ համապետական խնդիրները լուծելու, հետեւաբար քաղաքապետի ընտրությունները ներկապահին քննարկման առարկա չեն կարող ընդհանրապես լինել, դա սահմանափակի շարժման գործողությունները, հա, ընդհանուր նպատակի հասնելու համար։ Եթե քաղաքապետի ընտրություններ, դա նախտար հարց է, մենք մինչև քաղաքապետի ընտրությունները ինչ քաղաքական եւ անվտանգային իրավիճակում կհասնենք, այսինքն այս պարագայում դրա մասին խոսել ուղղակի անիմաստ է։ Եվ երկրորդը, քաղաքապետի ընտրությունների գործընթացը որպես այդպեսին, հա, եւ դրա ներքո վերհանվող խնդիրներն ու արծարծվող հարցերը, դրանք կարող են օժանդակել հենց շարժման գործողություններին, որովհետև այն ուժերը, որոնք կմասնակցեն քաղաքապետի ընտրություններին կամ ավականու ընտրություններին, նրանք բնականաբար վեր են հանելու եւ փորձելու են իրենց այն բացթողումները, որ եղել են, եւ այն խնդիրները, որ քաղաքի առաջ կանգնած է որպես ընդհանուր համայնք, հա, դրանով իսկ սպասարկելով Երևան քաղաքի շրջանակներում արդեն բացասական դրսևորումների վերհանմանը,
դրա հետ կապված շարժումը կարող է օգտագործել այդ գործընթացը, բայց շարժումը նպատակ չունի մասնակից դառնալու քաղաքապետի ընտրություններին։ Տեսեք, հրճակագրում նշվում է, որ դուք կողմնակից եք իշխանության խաղաղ փոփոխության, հա, բայց դա նաև միայն շարժման կամ ընդդիմության որոշելիքը չի, իշխանությունը ինքը պետք է որոշի պրոցեսը խաղաղ լինելու թե ոչ, եթե իշխանությունը ուժ է կիրառում ինչ Ապա ընդդիմությունը մասնակցած շարժումը տուն է գնում։ Ոչ, բնականաբար շարժումը ինքը դնում է խաղաղ իշխանափոխության սկզբունքը, որով հետև երկրի ներսում ցնցումները, ցանկացած ցնցում, դա մեծ անվտանգային մարտահրավեր է դառնալու ամբողջ հանրապետության գոյության համար, եւ արհեստականորեն դրա համար խթան հանդիսանալ բնականաբար շարժումը չի ցանկանում, եւ խաղաղ հավաքնի կամ խաղաղ միջոցների դեմ բռնի ուժի կիրառումը իշխանության կողմից, դա հերթական անգամ ջնջելու է իրենց իսկ այսպես ասած հրճակված ժողովրդավարական բաստիոնի գաղափարը, ինչը բայց առաջ անգամ չի ճոխ։ Առաջ անգամը չէ, բայց եւս մեկ անգամ, այսինքն աշխարհի նաեւ այն ուժային կենտրոնների համար անընդունելի է դառնալու նման միջոցներով հանրային, այս լայ, եթե մեզ հաջողվեց այդ լայնամասշտաբ շարժումը ստեղծել նման, ուրեմն ճնշման, դա կնշանակի արդեն բռնապետական ճնշում իրագործել, որը լրիվ հակադիր է ժողովրդավարական սկզբունքներին, եւ մյուս կողմից, եթե բնականաբար նման փորձ արվի, արդեն գործիքակազմը ստիպված պիտի փոփոխության ենթարկվի, բայց մեր նպատակն է հասնել խաղաղ իշխանափոխության, եւ դա հնարավոր է ժողովրդի լայն աջակցության եւ ճիշտ վարած քաղաքականության ու շարժման ընթացքի պարագայում։ Այսինքն սա միայն քաղաքական գործընթաց չի լինելու որպես այդպիսին, դա չի բացառում ժամանակի ընթացքում զուգորդվի փողոցային որոշակի քայլերով եւ շարժումներով ու ակցիաներով, եւ չպիտի դիտարկել մեկը մյուսին հակադարձող կամ հակասող։ Ընդհակառակը մեկը մյուսին պետք է լրացնող լինի եւ ուժեղացնի այդ հանրային ընդվզման եւ ամբողջության ոգին։ Դասակ մարդիկ ասում են, որ իշխանությունները այս ընթացքում ցույց են տվել, որ իրենք պատրաստ են խաղաղ ճանապարհով իշխանություն հանձնել, անգամ եթե չգիտեմ 15 հազարավոր մարդիկ են դրսում, փողոցում։ Հիշեցնում են 2020 թվականի նոյեմբերի 10-ի Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որով ինքը ըստ էության քաղաքացական բախումների կոչ էր անում, իր կողմնակիցներին կոչ անելով թողնել առաջնագիծը եւ գալ քաղաք, խոսակցություն կա իբրև թե իրենց հետ։ Հիմա այս ամենը հաշվի առնելով արդյոք ելք դիտարկվում է խաղաղ, որովհետև այս մարդը պարզ է, չէ՞, որ այնիշ ծրագ դիտակ ինքը մտել է, իր տերերը, որոնք կան իր արտաքին պատվիրատուները, թույլ չեն տալու, որ ինքը ուղղակի իշխանություն հանձնի մարդկանց, որոնք այդ ծրագիրը խափանելու են։ Շատ լավ օրինակ բերեցիք եւ շատ կարեւոր հանգամանք է այստեղ։ Նախ նշեմ, որ իրավիճակը 20 թվականից հետո էապես փոխվել է եւ այդ իրավիճակային փոփոխությունները եւ հարաճուն անվտանգային խնդիրները, որոնք առավել ու առավել բացահայտ են դառնում, իրենք ուղղակի բացահայտել են այն ծրագիրը, որով եկել է իշխանության կառավարության ղեկին նստած անձը այս պարագայում։ Եթե 20 թվականի դուք լավ հիշեցեցիք, որ նա կոչ էր անում, որ վրեժխնդրությամբ հարցեր լուծել երկրի ներսում, ես պիտի հավելեմ, որ դա այն գործիքակազմերից մեկն էր, որով նպատակ ուներ ցանկացած ընդդիմության, ուրեմն ներքին այդ խժդժությունների եւ բախումների հրահրման միջոցով ուրեմն մեկուսացնել եւ չեզոքացնել ցանկացած ընդդիմություն, ինչը ուղիղ ճանապարհ կհարթեր այն հանձնվողական ուրեմն ծրագրերին, որը դեռ չէին հասցրել պատերազմի ժամանակ իրականացնելու, բայց որը պիտի իրականացվեր ըստ հանձնառությունների։ Այսինքն քաղաքացական պատերազմ պետք է Նիկոլ Փաշինյանին, որպեսզի մեկուսացնի բոլորին։ Այո, դրանով նա, ինչպես ասում են, օրինական պատրվակ կունենա նրանց քաղաքական դաշտից հեռացնելու եւ ընդդիմության գործիքը ջախջախելու համար։ Եվ եթե դուք նկատեք, անգամ անցյալ տարվա
շարժման ժամանակ, հայլերթեի ժամանակ նման փորձ սադրվեց իրենց կողմից եւ նպատակային էր, որ դա օրինական հիմք կարող է հանդիսանալ ընդդիմության առաջնորդներին եւ առաջատար, այսպես ասած, գաղափարակիրներին մեկուսացնելու համար։ Դե պետաքրիա Տիկին Աղաջանյան, որ այս փորձը կիրառվել է Թուրքիայում 2016 թվականին, ըստ որոշվելու ծաբաների բեմադրվեց ռազմական հեղաշրջման փորձ եւ այդ Որցի օրինակը թույլ տվեց Էրդողանին 16000 գյուլենականի ձերբակալել ու աշխարհը դրա դեմ ոչինչ չի կարող։ Այո, որովհետև պատրվակը բերվեց, որ այսպես ասած հեղաշրջման փորձ էր արվում եւ այլն եւ այլն։ Նույնը այստեղ պիտի մեկնաբանություններ տրվեին եւ այդ պատրվակով այսպես ասած կեղծ իրավական հիմք ստեղծվեր նրանց մեկուսացման համար եւ դրանով էր պայմանավորված նաեւ անցյալ տարի, որ շարժումը փորձում էր հնարավորինս խաղաղ եւ ասադրանքների չտրվելով գնալ այդ գործընթացներին, որտեղ այստեղ եւս մի վտանգ կար, բացի ընդդիմության ուրեմն մեկուսացումից, այդ ներքին ապակայունացման գործոնը ակտիվորեն օգտագործվում էր ադրբեջանական կողմից սահմաններին նորանոր հարձակումներ իրականացնելու եւ տարածքային ձեռքբերումներ ստանալու եւ այն միջանցքը բացելու համար, որի հանձնառությունը կար, բայց չէր ստացվել 44 օրյա պատերազմի ժամանակ, բայց որի հետևողական, այսպես ասած, իրականացմանը գնում է Ադրբեջանը եւ Թուրքիան իրենց արևմտյան կուրատորների միջոցով աջակցությամբ։ Հետաքրքիր դրվագի բերեցիք, շատ հետաքրքիր խոսակցություն լինելու կարծում Ադրբեջանի հանգամանքը, որովհետեւ մեր սահմանին, սահմանից ներս կանգնած են Ադրբեջանի զինված ուժերը եւ բնական է, որ Իլհամ Ալիևը չի ցանկանա Նիկոլ Փաշինյանի հերացումը, սրա մասին ինքը հրապարակային է խոսել, սա ուղղակի ենթադրություն չէ, 2020 թվականի պատերազմի ավարտից հետո, երբ ինքը խոսում էր զինադադարի մասին, ասում էր մենք չցանկացանք որոշ հարցերում նվաստացնել Հայաստանի իշխանություններին, որովհետև մեզ պետք չէր, որ Նիկոլ Փաշինյանին հերացնեն եւ գային ռևանշիստներ, որոնք խնդիրներ կստեղծեն մեր համար։ Հիմա տեսեք, իմ տպավորությամբ ստեղծում են փակ ցիկլ, որովհետև մի կողմից իշխանությունը այդ ռոպագանդան շատ ուժեղ ազդում է ժողովրդի վրա, մյուս կողմից եթե հնարավոր լինի ժողովրդին հանել փողոց, ապա Ադրբեջանն ու Փաշինյանը, Ալիևն ու Փաշինյանը շատ այսպես զուգահեռ հետաքրքիր աշխատել, ասենք Ալիևը կարող է սահմանին ռազմական գործողություններ սկսել, իշխանությունները կարող են ռազմական դրություն հայտարարել, դրանով ասենք էլի օրինական գործիք ստանալ, մեկուսացնել բոլոր այն գործիչներին, որոնք գեներացնում են հանրային անհնազանդություն։ Հիմա այս ամենը հաշվառում, արդյոք դուք իրականում ելք տեսնում եք, որ մի հատ շարժում եք սկսել եւ վստահ եք, որ հնարավոր է։ Ես նշեցի, որ 20 թվականից միջորս իրավիճակ է փոխվել եւ իրավիճակ է փոխվել հանրային ընկալման եւ խնդիրների ուրեմն բացահայտման տեսակետից։ Եթե 20 թվականին շատ շատերը հույս ունեին, որ այդ զինադադարով որոշակի, այսպես ասած, ժամանակավոր թեկուս խաղաղության ինչ-որ հիմք կարող է ստեղծվել եւ այդ ռազմական հարձակումները դադարեն, ապա մենք 20 թվականից հետո տեսանք, որ դա այդպես չէ եւ տարածքային նկարտումները Ադրբեջանի կողմից ոչ միայն չեն պակասում, այլ հակառակը դրանք զուգորդվում են ցեղասպանական հողորտանքներով եւ վերջնագրերով, որը ցույց է տալիս, որ ցանկացած խաղաղության ուրակարգ որ առաջ է բերվում, դա ուղղակի կեղծ թեզ է, որը հույս ունի ժողովրդին համոզելու, ընդունելու այն համաձայնությունը, հանուն որի նրանք նստած են իշխանության ղեկին։ Խնդիրը նրանում է, որ ժամանակի ընթացքում, ինչպես նշեցի, իրավիճակի փոփոխությամբ ավելի է բարթանում այդ հանձնառությունների իրականացումը, որտեղ այստեղ չհաշվարկված գործոն է հանրային աջակցություն եւ տրամադրությունները, եւ պատահական չէ, որ մեր հանրությանը անընդհատ փորձում են այսպես ճնշված, վախի, նսեմացման, անզորության, անկարողության, անելանելիության թեզերով պարուրել, որպեսզի նրանք արթնանալու եւ իրական պատկերը տեսնելու հնարավորություն չունենան։ Մենք պիտի հիշենք, որ որևէ ժողովրդի չեն կարող ստիպել որևէ բանի համաձայնել, եթե ժողովրդը ինքը չի համաձայնում։ Եվ մեր պայքարը 30 տարի առաջ դրա վառ օրինակն է, որ անհնարին ու աներևակայելի թվացող հանգամանքները կարող են բացարձակապես շրջվել եւ բոլորովին այլ արդյունք տա, եթե կա ժողովրդի կամք, համառություն եւ հետեւողական աշխատանք։ Սարդարապատի ճակատամարտը ցույց է տվել, որ եթե կամ համառություն եւ հետեւողականություն կա,
an երևակայելի թվացող իրավիճակում դու կարող ես հաղթանակներ արձանագրել եւ դրանից մենք պետք է առաջնորդենք, դրանք հաշվարկման ենթակա խնդիրներ չեն եւ դա է պատճառը, որ մեր ժողովրդի մեջ էապես մեծացել է ցասումը եւ ընդվզումը, որի արտացոլումն է նաեւ սոցիալական հարցումներում գրանցված արդյունքները, եթե 20 թվականից հետո դեռևս այս իշխանության ղեկին նստած անձը 40-50% աջակցության շեմը պահպանում էր, ապա այսօր 14%-ից ավել չէ, եթե պատերազմից հետո չկա իրենց առավել վարկանիշ ունեցողներ, դա էական չէ տվյալ պարագայում, եթե չկա, եթե 20 թվականի պատերազմից հետո շատերի մոտ դեռ գուցե ներքուստ այդ համոզումը չունենալով, բայց փորձելով իրենց համոզել, որ լավ ոչինչ, Արցախը այսպես էլ ինչ որ մի կերպ կամ ինչ որ մի մասի մոտ անգամ Ադրբեջանին տալով հարցը կփակվի, նրանց համար ակնհայտ դարձա, որ դա չէ խնդիրը, եւ այստեղ շատ ավելի մեծ գլոբալ խնդիրներ են եւ հային իր հայրենիքից ընդհանրապես զրկելու հարց է դրված։ Պաշտոնյան հրապարակային ասաց, մեզ էստերից կարողան դուրս հրավիրել։ Այո, եւ ինքը իր խոսքում բացահայտում է նման ուրեմն թեզերը, որոնք կան որպես նպատակ, ուղղակի դա փորձելով ավելացնել այդ զամբյուղին, որը անելանելության ու անհնարինության այդ ամբողջ ուրեմն փուչիկը մատուցում է հանրությանը, եւ այստեղ շատ կարեւոր է հանրությանը ցույց տալ, որ ոչ միայն կան ելքեր, այլեւ հայը իր պատմության ընթացքում բազում անգամներ ապացուցել է իր գործով, որ ոչ միայն ելքը կա, այլեւ այդ ելքը հաջողությամբ պսակելու հնարավորությունը կա։ Հիմա դեքին Արաջանյան, ձեր թույլտվությամբ մի փոքր ձեր մասնագիտական կարողություններից օգտվենք, դուք փորձառու դիվանագետ եք եւ խնդրեմ ինձ օգնել հասկանալ, ինչու է այնպես, որ հենց Փաշինյանն ու Ալիևը հանդիպում են Մոսկովյան հարթակում, իրենք նմանվում են անհաշտ դեկոր կնանոց, որոնք միշտ իր այդ ինչ-որ վեճ ունեն, բայց հենց հայտնվում են Արևմտյան հարթակում, դառնում են հարազատ եղբայրներ, որոնք շատ իրար սիրող եւ փոխլրացնող, հա՞։ Սա իրականում իմ տպավորությունը ճիշտ է, որ իրենք անհաշտ այդ տեկոր կնգա դերը խաղում են, որպեսզի Մոսկովյան հարթակը տապալեն։ Այո, որպեսզի այնտեղ որևէ ձևակերպում կամ որևէ փաստաթուղթ չընդունի, որը կհակասի Արևմտյան հարթակում ձեռք բերված հայմանձնություններին։ Եթե մենք միայն այս վերջի հանդիպման դրվագները հիշենք ժամանակագրորեն, հա, ուրեմն հանդիպումից առաջ բավականին ոգևորիչ խոսքեր էին, որ երկու փաստաթուղթ է, որոնք ԱԳՆՆ-ի միջև համաձայնեցված են, աշխատել են բավականին երկար ժամանակ, եւ սպասվում է դրանց ստորագրումը, ճիշտ է։ Այո, հանդիպումից մի քանի րոպե առաջ բացի այն, որ 20 րոպե, պարզվեց, որ ոչ մի բան չի ստորագրվում, եւ այդ թատերական ներկայացումը արված էր նա համար մի կողմից հանրության, այսպես ասած, ոգևորելու, որ նա իբրև թե մեր շահերն է պաշտպանում, մյուս կողմից ռուսական կողմին բացահայտելու, որ համաձայնության եզրեր չկա եւ այստեղ ստորագրելու որևէ տարբերակ չկա։ Եվ սա պատահական չէ, մեզ համար կարող է այս իրավիճակում որոշակի պատկերից դուրս գալ հոկտեմբերի 31-ի Սոչի այս համաձայնությունը, բայց դա էլ պատկերի մեջ է, մենք չմոռանանք, որ դրանից առաջ Մակրոնը հստակ ուղերձվեց այս կառավարությանը, որ միշտ ապեք հապկից դուրս գալ, երբ որ նրանք ակտիվորեն լծվել էին սեպտեմբերի 13-ի հարձակումից հետո Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ին վարկաբեկելու գործընթացին, եթե չէ, եթե կարծեմ ժամերի ընթացքում այդ ամբողջ անիվը սկսեց պատտվել եւ այո, եւ այդ հակառուսական ՀԱՊԿ-ը իրեն իշխանությունները ներողություն, իշխանությունները վերջերս ընդունեցին, որ այդ ընթացքում իրենք լրջորեն քննարկել են ՀԱՊԿ-ի դուրս գալու, որտեղ դա նախատեսված էր գործընթացի մեջ, եկա Մակրոն ինչիներ պետք ասել։ Հիմա ես ձեզ բացատրեմ, եթե կհիշեք սեպտեմբերյան հարձակումը, ուրեմն հաջորդեց Բերձորի միջանցքի հանձնմանը, ճիշտ է, որով փաստացիորեն հնարություն ստեղծվեց Արցախը Հայաստանից լիովին կտրելու։ Եվ մենք օգոստոսին ունեցանք հերթական հարձակումը սահմանի վրա համապատասխան զոհերով, որով ճնշեցին, որպեսզի այդ հանձնումը արագացվի, որից հետո սեպտեմբերի 13-ին տեղի ունեցավ այդ հարձակումը, որի նպատակը միջանցքը ճեղքելով բացելն էր, չստացվեց մեր զինվորների պայքարի եւ նաեւ կամավորների աջակցության շնորհիվ, այո, ինչպես 44 օրյայի ժամանակ իրենց ծրագիրը լիովին չիրականացավ, այդպես էլ սեպտեմբերյանի ժամանակ ծրագիրը լիովին չիրականացավ, եւ դա նպատակ ուներ մի քանի ուղղությամ միանգամից գործընթացները տանել։
Առաջինը ուրեմն Ռուսաստան հապ կվարկաբեկում եւ դրա ֆոնի ներքո ուրեմն դրանց դուրս մղում տարածաշրջանից, երկրորդը այդ ճեղքում իրականացնել միջանցքը բացել եւ ասել դե ինչ անենք, բանակը չկրվեց, թույլեր պարտված էր, չգիտեմ, զորք չկար, հրամանատար չկար, զենք չկար, այս չկար, այն չկար, արդեն փաստացի իրականության առաջ կանգնեցնելով ժողովրդին. Եվ երրորդը դրա ներքո արդեն միջազգային դիտորդական առաքելության այսպես քողի տակ ՆԱՏՕ-ական խաղապահներ բերելու, որը շատ արագ փոխվել էր թուրքական խաղապահները, որտեղ գիտեք ՆԱՏՕ-ի հենարանը այստեղ Թուրքիան է։ Այսպես այս ծրագիրը համապարփակ պիտի իրականացվեր, այդ ընթացքում արդեն որպես դե այս կանգնեցնելու համար մեզ պետք է զիջումներ գնալ եւ այդ նույն անկլավները, նույն մնացած հանձնելիքները արդեն հանձնելով չստացվեց, որովհետև դա նախատեսված էր, այստեղ պետք է երկրորդ ճակատ բացելու հնարավորությունը ռուսները միջամտեին ռազմական առումով։ Եվ այստեղ Ուկրաինայի կան ճակատին զուգահեռ երկրորդ ճակատ բացելու հնարավորությունն է, որը չստացվեց ռուսական կողմի այնտեղի արձագանքի, այսինքն այն ծրագիրը, որ պիտի սահուն գնար, սահուն չգնաց, եւ դրա համար նրանք ստիպված եղան կասեցնել պրոցեսները։ Որը ակնհայտ է, որ ռուսական կողմը կարծեք թե հասկանում է, որ Հայաստանն էլ է իշխանությունները գոնե, մասնակից են դրա, այո, որ հիշում եք իշխանության ներկայացուցիչների արձագանքը, որ նրանց հայտարարությունը բոլոր ենթատեքստը կամ հենց ուղիղ տեքստն այն էր, որ Ռուսաստանը պետք է մասնակցեց հակամարտությանը։ Այո, որտեղ իրենք փորձում էին դրդել Ռուսաստանին ռազմական միջամտություն իրականացնել, որը բերելու էր երկրորդ ճակատի բացման, որը բերելու էր Արցախի հարցում խաղապահների դուրս մղման, որպես արդեն կողմնապահ և կողմնակալ գործոնի պահանջը Ադրբեջանի կողմից և հարձակման Արցախի վրա։ Այսինքն սա համալիր ծրագիր էր մշակված, որը իրականություն չդարձավ, որովհետև նախ մեր զինվորը սահմանի վրա իր գործողությունները ըստ կանոնադրական պահանջների իրականացրեց և նվիրալի պես իրականացրեց, և երկրորդը, որովհետև Ռուսաստանը ռազմական միջամտության չգնաց, ճիշտ է, հարված ուտելով որպես հապկ եւ որպես Ռուսաստան, բայց չթողեց երկրորդ ճակատը բացվի, որի պատճառով էլ այդ ամբողջ ծրագիրը ժամանակավորապես կասեցվեց, չտապալվեց, ժամանակավորապես կասեցվեց մինչեւ պատե հերթական պահը։ Եվ Մակրոնի կոչը դրան էր ուղղված, որ հապկին էս դուրս չանել։ Այո, որովհետեւ հապկին դուրս հանելու հայտարարությունը կբացահայտեր այն նպատակները, որի համար այս ամբողջ իշխանական, ուրեմն հնգամյա ծրագիրը իրականացվել է, այսինքն Ռուսաստանին ի վերջո կբացահայտեր Ռուսաստանի համար մեր իշխանությունների գործողությունները։ Մի բան էլ հավելեմ, եւ պատահական չէ, որ այսօր այդ նույն խնդիրները բարձանում են զուգահեռ Ուկրաինայում հակահարձակման նախապատրաստական գործողություններին։ Իքին առաջանան, ինձ մի հարց է հետաքրքրում, այն որպես ամփոփում այսօրվա մեր զրույցի, տեսեք, դուք շատ այսպես բոլոր կետերը դրեցիք իրենց տեղում եւ պատկերը հիմա բաց է, բայց պատկերը, քան որ բաց է, շատ կարևոր հարց է առաջանում, հա։ Մենք ունենք Հայաստանում իշխանություններ, որոնք իրականացնում են ծրագիր, եւ դա հակահայ է, դա քննարկելու ենթակա հարց չի։ Մյուս կողմից ունենք այս իշխանություններին աջակցող Թուրքիա, Արևմուտք, հավաքական, հա, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ Եվրամիություն իր ամբողջ կառույցներով, ունենք նաեւ Ադրբեջան, որը կարող է անհրաժեշտության դեպքում ռազմական սադրանքներ իրականացնել, որպեսզի Փաշինյանը հնարավորություն ստանա տարբեր ուժերի գործիչների մեկուսացնել, այսինքն ըստ էության Ադրբեջանն էլ է այս կողմում։ Մյուս կողմում ունենք ընդդիմություն հայկական սահմանափակ ռեսուրսներով, այո, բազմաշերտ, բայց սահմանափակ ռեսուրսներով եւ արտաքին աջակցություն ըստ էության չունեցող։ Ոչ թե չունեցող, որ օրինակ Ռուսաստանը ենթադրենք չէր ուզենալ, Ռուսաստանը այս պահին օբյեկտիվորեն չի էլ կարողանում մտնել այս խաղի մեջ, որտեղ հենց այդ երկրորդ ճակատի խնդիրն է դրված։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, որտեղ զուտ հայկական ներքին ռեսուրսներով պետք է պայքարել Փաշինյանին եւ իր հետ փոխկապակցված Արևմուտքի եւ թուրքական ամբողջ ռեսուրսների դեմ։ Սա հնարավոր հաղթանակի ելք ունեցող պայքար է, թե։ Այո, ճիշտ եք, այստեղ մի գործոն կա, որը չպիտի անտեսենք, ուրեմն ցանկացած արևմտյան ծրագիր նախատեսում է, որ հանրությունը պիտի մասնակից, եթե ոչ համաձայն լինի, գոնե լռելան ընդունի դա, չընդունելու դեպքում
այդ ծրագիրը արդեն ձախողման է ենթարկված, անկախ նայած թե ինչ փաստաթուղթ է ստորագրվել։ Եվ հակառակը այդ չընդունվածության պարագայում դա հակառակ պրոցեսները արագացնելու հնարավորություն է ստեղծում։ Այսինքն այս խնդիրն է, որ նաև պետք քարտուղարությունը այսօր փորձում է, այսպես ասած, համաներման ինչ-որ ողջույններ հղել, փորձելով ժողովրդին հանգստացնել, այսինքն տարբեր մտահոգություններ փարատելու ինչ-որ միջոցներ գտնել, որոնք բնականաբար կեղծ են տվյալ դեպքում։ Եվ այստեղ ես ինչպես նշեցի, որ հանրության արձագանքը հաշվարկել ցանկացած ինչ-որ մոդուլավորված համակարգերով գրեթե անհնարին է, հատկապես այսքան բազմակարծիք հայկական հանրության, հա, որովհետև ինչքան էլ մենք քննադատում ենք մեր հանրությանը, որ նրանք շատ տարանջատ են, ամեն մեկը իր կարծիքն ունի, ամեն մեկը իր մտածումներն ու սկզբունքներն ունի, բայց դա նաև հնարավորություն է ստեղծում մեզ համար նման իրավիճակներում այդ մոդուլավորված, թելադրված ծրագրերով չգնալ, որովհետև դա հաշվարկելը գրեթե անհնարին է, բայց այն համազգային նպատակը, որ կա սեփական երկիրը, սեփական հայրենիքը, սեփական պետությունը եւ թե Հայաստանի Հանրապետությունը, թե Արցախը պահելու համար, որը մեր բնակչության 90%-ից ավելի աներկբա հավատամքն է, դա այն համախմբող, այսպես ասած, կետն է, որի վերաբերյալ տարակարծություն չկա, եւ այն դա է ուժը տալու, որպիսի այդ անելանելի թվացող իրավիճակում, որը նաեւ ինչ որ տեղ արհեստականորեն խրախուսվում ու խթանվում է, մենք գտնենք այդ համախմբման եզրը, իսկ համախմբված ժողովրդի դեմ անհնարին է պայքարել։ Իսկ ինչ պիտի անի, պիտի ամերիկան զորքով մտնի այստեղ, իհարկե ոչ, չէ, որտեղ զորքով մտնելը իրեն մի անգամից կդարձնի թշնամի, իսկ նրանք պիտի փորձեն, այսպես ասած, հայերենացնում փշի-փշի անելով ինչ որ միտեղ այդ համաձայնությունը ներարկել եւ մարսեցնել հանրությանը, բայց հանրությունը արթնանում է։ Եվ չես կարող անընդհատ հանրությանը խափել, այն խափելությունները, որի միջով մենք անցել ենք, արդեն հանրությունը կուլ չի տալիս, անգամ շատ դեպքերում ճիշտ ասած խոսքը կուլ չի տալիս, դա համարելով սուտ, այսինքն այդ ընկալման բաժակը, հա, ընդունելության բաժակը արդեն լցվում է, լցված է, եթե շատերի համար, իսկ մի մասի համար արդեն լցվում է, արդեն թափվելու գործընթացն է գնում։ Եվ այս թափվելու գործընթացը մենք պիտի հնարավորինս կազմակերպենք այնպես, որ մեր ներքաղաքական, ուրեմն, խնդիրներ չառաջացնեն մեզ համար, որը հնարավորություն կտա այդ ժամանակավոր կառավարությունը արագ համախմբելու այդ հոսքի, այդ ուժի ներքո և արագ փոփոխությունների բերելու։ Էլի եմ ասում, ցանկացած համախմբված շարժում, համազգային շարժում չի կարող ենթարկվել մանիպուլացիաների։ Եվ դա այդքան հեշտ բան չի, եւ դա հաշվարկման ենթակա չի, պատահական չի, որ այդ արևմտյան կենտրոնները աշխատում են հանրությունը բսկտված ու պառակտված պահել, որովհետեւ այդ իրավիճակում խաղացնելը, խաղարկելը եւ այսպես ասած իրենց ուզածը անցկացնելը շատ ավելի հեշտ է։ Շնորհակալ եմ Տիկին Աղաժանյան, հետաքրքիր լսել ձեզ, ես իմ գրեթե բոլոր հարցերի պատասխանները լսեցի նաեւ շարժման մասով, եւ ուսում եմ հեռուստատողները, եթե ունենան հարցեր, ապա ավան գրել եւ մենք էլի մի անգամ հանդիպում կունենանք եւ սիրով միշտ պատրաստ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցումի արտակարգ եւ լիազոր դեսպան Մայր Հայաստան շարժման նախաձեռնող խմբի անդամ Դյունիկ Աղաջանյանի հետ, տեսնունք հանդիպում։